Гость нашей воскресной программы Ариф Юнусов, известный Азербайджан. Մեր հաղորդման հյուրը Ариф Յունուսով, ադրբեջանցի հայտնի իրավապաշտպան եւ նախկին քաղբանտարկյալ է, ով այժմ բնակվում է Հոլանդիայում, որտեղ նա քաղաքական ապաստան է ստացել իր կնոջ Լեյլա Յունուսովայի հետ։ Բարև ձեզ, պարոն Յունուսով, շնորհակալ եմ շատ կարևոր հարցի շուրջ ձեզ հետ զրուցելու հնարավորության համար։ Այս շաբաթ Բաքվում մեծ շուկով բացվեց պատերազմի ժամանակ Ղարաբաղյան հայկական բանակից բռնագրաված ռազմական տեխնիկայից ավարների պուրակ։ Պուրակում ներկայացված են տանկեր, մարտական մեքենաներ, հրետանային կայաններ, ցուցադրվում են նաև զենիթահրթիռային համակարգեր, հրազեններ, տրանսպորտային միջոցներ։ Ըստ Ադրբեջանի իշխանությունների եւ անձամբ նախագահ Ալիևի ցուցադրվում է նաև ռուսական Իսկանդեր օպերատիվ մարտավարական հրթիռային համակարգից արձակված հրթիռների բեկորներ, որոնք իրենց պնդմամբ հայտնաբերվել են Լեռնային Ղարաբաղի տարածքում։ Բայց այն, որ Պուրակում ցուցադրվել են նաև մանեկեններ, վիրավոր եւ սպանված հայ զինվորների մոմե կերպարներ, ինչպես նաև հայոց բանակի սպանված կամ գերեվարված զինվորների սաղավարտներ, վրդովմունք է առաջացրել ոչ միայն Հայաստանում, այլև շատ այլ երկրներում։ Պարոն Յունուսով, ինչպես եք վերաբերում առհասարակ այս Պուրակին, հայ զինվորների մանեկեններին, զոհվածների եւ վիրավորների գլուխներից վերցված հանված հարյուրավոր սաղավարտներին, ինչ կարող եք ասել այս մասին։ Вот что вы можете по этому поводу сказать? Я думаю, надо разделить вопрос на две части. Первое, там речь шла о технике. Կարծում եմ, որ հարցը պետք է բաժանել երկու մասի։ Նախ խոսքը ձեր թվարկած ռազմական տեխնիկայի մասին էր։ Սկզբունքորեն այստեղ որևէ արտառոց բան չկա։ Ես չէի ասի, որ դա ճիշտ քայլ էր, դե տեխնիկան դա տեխնիկա է, սակայն նույնիսկ Ադրբեջանում այնտեղ ցուցադրվող մանեկենների նկատմամբ վերաբերմունքը ոչ միանշանակ է։ Եվ ընդհանուր առմամբ այն ձևը, որով ներկայացվում է այս ամենը, ոչ միանշանակ արձագանք է առաջացրել ադրբեջանական հասարակության մեջ։ Քննարկումները ոչ այժմ շարունակվում են, դրանց կարող եք ծանոթանալ նաև ադրբեջանական սոցիալական ցանցերում։ Facebook-ում եւ այլուր ընթանում են քննարկումներ կապված այն բանի հետ, թե ինչու է արվել այս ամենը, ինչ տվեց դա Ադրբեջանին։ Ընդհանրապես ինչու Իլհամ Ալիևը գնաց այս քայլին, քանի որ պարզ է, որ դա հենց նրա նախաձեռնությունն է, այլ ոչ թե ուրիշի, ոչ թե ինչ որ տեղական մակարդակի նախաձեռնությունն է։ Նախ կուզեի ասել, որ վերաբերմունքը դե նրանցից ոմանք, ովքեր բացասաբար են ընկալել այս ցուցադրած մանեկենները, նրանց մասին ենք առաջին հերթին խոսում։ Նշում էին, որ եթե այս քայլով Իլհամ Ալիևը ցանկանում էր ցույց տալ, մեկ անգամ եւս ցուցադրել, չարախնդալ, այսինքն նա ուզում էր PR անել իր բնակչության աչքերում, առաջին հերթին հասարակ մարդկանց աչքերում, ովքեր դեռ էйֆորիայի մեջ են եւ առհասարակ այս ամենը Ադրբեջանում շատերի մոտ իհարկե դրական վերաբերմունք է առաջացնում, որպես 25 տարի տևած նվաստացման, դեպրեսիայի հետո տարած հաղթանակ, այսպիսի մի պայթյուն տեղի ունեցավ։ Մյուս կողմից նրանք նշում են, որ մեր երկրում մարդիկ վաղուց էին ասում, որ ավելի լավ կլինի, եթե Իլհամ Ալիևը ինչ-որ հուշահամալիր հիմներ զոհված ադրբեջանցի զինվորների պատվին, բայց նա դա չարեց եւ չի դիմի նման քայլի, քանի որ այս դեպքում մյուս հիմնական հուշարձանները, առաջին հերթին Հեյդար Ալիևի հուշարձանները, անմիջապես արժե զրկվելու են։ Ադրբեջանում եթե Իլհամ Ալիևը հուշարձաններ է կանգնեցնում, ապա դրանք կապված են նրա հոր հետ։ Իսկ Ղարաբաղյան պատերազմում զոհված ադրբեջանցի զինծառայողների հուշարձան կանգնեցնելը կնշանակի, որ այս հուշարձանը անմիջապես կդառնա ադրբեջանի բնակիչների այցելության հիմնական վայրը, ինչը նա չի կարող թույլ տալ։ Բայց նման բան անել ես նույնիսկ չգիտեմ ինչ բառընտրեմ, պարզամիտ մանեկենային մի թանգարան, սա իհարկե ամբողջովին նրա ոճի մեջ է, սա այն է, ինչ ասվում է։ Այժմ իմ կարծիքը. Սա մի շատ բարդ պահ է, կապված այն բանի հետ, որ մի կողմից Իլհամ Ալիևն ասում է, որ Ադրբեջանը պատրաստ է խաղաղ բանակցությունների, խոսում է հանդուրժողականության մասին, բայց Ղարաբաղյան հակամարտությունը չի ավարտվել, այնտեղ պետք է լուծվի, եւ այս մանեկենները իհարկե ի սկզբանե նաեւ նախատեսված էին հայերին էլ ավելի նվաստացնելու եւ վիրավորելու համար։ Եվ այդ կեղծիքները ակնհայտորեն չէին վկայում Իլհամ Ալիևի Ղարաբաղյան հակամարտությունը խաղաղ ճարապարով լուծելու ցանկության մասին։ Կամ էլ նա արդեն որոշել է, որ հասել է իր նպատակին, վերադարձրել է 7 շրջան գումարած Շուշա, իսկ մնացած շրջանները, որոնք այժմ գտնվում են Ռուսաստանի խաղապահների պահպանության տակ, միևնույնն է, չեն վերադառնա, դրանք արդեն կորսված են։ Դե վերջում էլ կարելի է չարախնդալ, միավորներ հավաքել։
համոռացա ասել, թե ինչու Ադրբեջանում շատերը բացասաբար են ընդունել դա, որովհետև նրանք չէին կարծում, որ դա Ադրբեջանի ավանդույթների մեջ է։ Չի կարելի այդպիսի վերաբերմունք ցույց տալ պարտվածների նկատմամբ, ինչ այ որ լինի, պարտվածներին պետք է այլ կերպ վերաբերվել։ Նման վիրավորական մանեկենները նախ վիրավորում են հենց ադրբեջանցիներին, քանի որ ինչպես կարդում եմ, դրանք արված են խորհրդային ժամանակների ֆիգուրների ոճով, 50-ականների սովետական ֆիլմերի ոճով, որտեղ գերմանացիները ներկայացվում էին որպես հիմար եւ ոչ գրավիչ կերպարներ։ Եվ շատերի մոտ հարց առաջացավ. եթե հայերին ցույց են տալիս այս տեսքով, ապա ում հետ ենք պատերազմել 30 տարի, նվաստացնելով հայերին, արդյոք դրանով չենք նվաստացնում ինքներս մեզ, չենք նստեմացնում մեր իսկ հաղթանակը։ Ահա այսպիսի հարցեր են շատերը տալիս Ադրբեջանում, այսինքն վերաբերմունքը միանշանակ չէ։ Անձամբ ես միշտ մտածել եմ, որ Իլհամ Ալիևի գործողությունները վերջին շրջանում լուրջ հարցեր են առաջացնում, քանի որ հարց է ծագում, արդյոք նա գիտակցում է, որ երկրի նախագահն է, այլ ոչ թե ինչ-որ թաղի տղա, ով ինչ-որ մեկի հետ կրվել է և հիմա ուզում է չարախնդություն անել։ Ես նկատի ունեմ, օրինակ, երբ նա երեխայի պես ցատկում է հայերեն գրությամբ ցուցանակների վրա, պետության ղեկավարի համար դա բացարձակ անպարկեշտ է։ Նույնն է այս մանեկենների դեպքում։ Սա նրա նախաձեռնությունն է եւ դա բացարձակապես չի համապատասխանում նախագահի մակարդակին։ Նախագահի, ով ինչպես ինքն է ասում, ուզում է լուծել Ղարաբաղյան հակամարտությունը, որը չի լուծվել։ Ադրբեջանի իշխանությունների փաստարկները առ այն, որ շատ վայրերում, այդ թվում Եվրոպայում, կան նման մանեկեններ ունեցող թանգարաններ հիմնազուրկ են։ Այո, իրոք կան այդպիսի ռազմապատմական թանգարաններ մանեկեններով, ու ես ինքս սիրում եմ այցելել, մասնագիտությամբ ես ռազմական պատմաբան եմ, սա ինձ հետաքրքիր է, բայց այդպիսի թանգարանները նախ ոչ թե հակամարտության շրջանում են բացվել եւ ոչ էլ հակամարտության ավարտից հետո առաջին տարիներին եւ նույնիսկ ոչ առաջին տասնամյակներին, բայց շատ ավելի ուշ էր, ասենք երկրորդ համաշխարհային պատերազմի իրադարձությունները պատմության մաս դարձան, երբ ասենք Գերմանիայում, օրինակ, արդեն շատ երիտասարդներ, նույնիսկ Հիտլերի ժամանակներն ընկալում էին որպես հեռավոր պատմական անցյալ, եւ ամենակարևորն այն է, որ այս թանգարաններում բոլոր մանեկենները բացարձակապես նույնանման են, առանց դեմքերի փոփոխության, պարզապես բոլորը նույն մանեկեններն են, որոնց վրա հագցնում են տարբեր ազգերի ռազմական համազգեստ։ Այդպիսով կան գերմանացի զինծառայողների մանեկեններ, կան բելգիացի, ֆրանսիացի, բրիտանացի զինծառայողների մանեկեններ։ Դա պարզապես թանգարան է, որտեղ տեսնում ես նույն մանեկենները, որոնց վրա հագցրել են այլ ազգերի ռազմական համազգեստը։ Ադրբեջանի պարագայում դա այդպես չէ, նախ հակամարտությունը մեզ մոտ չի ավարտվել, այն շարունակվում է, եւ իմանալով, որ այդ մանեկեններով միայն մի կողմն է ներկայացված, միայն հայերը ներկայացված են նվաստացուցիչ վիրավորական տեսքով, պարզ է դառնում, որ հայկական կողմի մոտ դա բացասական արձագանք առաջացնի։ Դա շատ հեշտ է տեսնել, դե հաշվարկը հենց դրա վրա էլ արված է, նման բաներ անելը շատ վտանգավոր է եւ անթույլատրելի։ Եթե այնտեղ լինեին նաեւ ադրբեջանական մանեկեններ, դեռ հնարավոր կլիներ ինչ-որ բան ասել, բայց այդ մանեկենները եւ այնինչ արվել է, անկեղծ ասած, ամոթի զգացողություն են առաջացնում։ Սա միակ բանն է, որ կարող եմ ասել։ Եվ հասկանալի է, որ այս մանեկեններից հետո այս թանգարանը մեծ հարված հասցրեց Ադրբեջանի իմիջին։ Հիմա ես ապրում եմ Եվրոպայում, այստեղ միայն ծույլ մարդիկ չեն խոսում այսպես կոչված թանգարանի մասին, եւ նրանք դա իհարկե Ադրբեջանի համար շատ բացասական լույսի ներքո են մատուցում։ Եվ ինչպես սիրում են ասել Ադրբեջանի իշխանությունները, երբ ես կամ ինչ-որ մեկը քննադատում է նրանց, նրանք միշտ ասում են, որ այդ մարդիկ ջուր են լցնում հայկական քարոշչամեքենայի ճրաղացին։ Դե այսօր կարող ենք ասել, որ Իլհամ Ալիևը այս թանգարանով իրականում խաղացել է հոգուտ հայերի։ Այս թանգարանը շատ ավելի մեծ հարված է հասցրել Ադրբեջանի իմիջին, քան շատ հայեր փորձում են դա անել։ Нанес удар по имиджу Азербайджана гораздо больше, чем многие армяне там пытаются это сделать. Պարոն Յունուսով, մեկ այլ հարցը, հետաքրքիր զուգահեռ է անցկացրել ամերիկացի փորձագետ Մայքլ Ռուբինը ամերիկյան National Interest հանդեսում հրապարակված իր հոդվածում։ Նա Ալիևին համեմատում է Սադամ Հուսեյնի հետ, նա շատ նմանություններ է տեսնում Իրաքի նախկին բռնապետի և Իլհամ Ալիևի կերպարի ու գործողությունների միջև։ Սադամ Հուսեյնը կառուցեց նաև հաղթանակի հաղթական կամար, որը պատրաստված էր զոհված իրանցի զինվորների սաղավարտների նյութից։ Ամերիկացի դիվանագետներն ու քաղաքական գործիչները Իլհամ Ալիևին համարում են պրագմատիկ, գրում է Մայքլ Ռուբին, այնպես ինչպես նրանք ժամանակին համարում էին Սադամ Հուսեյնին։ Եվ իր ժամանակին Սադամը
Քուվեյթը համարում էր Իրաքյան եւ սպառնում էր բռնության վերցնել Քուվեյթը եւ նա դա արեց։ Հիմա Ալիևն էլ է նույնն անում, նա սպառնում է տիրել ամբողջ Հայաստանին, այդ թվում Երևանին, գրում է ամերիկացի հեղինակը։ Ինչ եք մտածում այս հոդվածի մասին, այս մտքերի մասին? Я не думаю, что эта статья верная. Скорее, я по-другому подхожу ко всему этому. Ильхам Алиев ведет себя как типичный... Чем кажется, что это хотвац чисте? Я ավելի շուտ այս ամենին այլ կերպ եմ մոտենում. Ильхам Алиевն իրեն պահում է որպես տիպիկ արևելյան սուլթան, ասենք ի տարբերություն իր հոր Հեյդար Ալիևի, ով իսկապես քաղաքական գործիչ էր, մի քաղաքական գործիչ, որ դաստիարակվել եւ կրթվել է խորհրդային ուսակցական դպրոցներում եւ այլն։ Այսինքն նրան դա հենց այդպես չի տրվել, նա մինչեւ հասներ հանրապետության ղեկավարի մակարդակին եղել է շատ պաշտոններում, փորձ է ձեռք բերել, շատ բան է հասկացել։ Իսկ Իլհամ Ալիև այս ամենի միջով չի անցել, նա միշտ մեծացել է որպես մի մարդու որդի, որը պարզ ասած մահվանից առաջ իրեն փոխանցեց իշխանությունը Ադրբեջանում։ Նա Ադրբեջանում իրեն պահում է սուլթանի պես, տիպիկ սուլթանի պես։ Այսինքն Սադամ Հուսեյնի հետ զուգահեռները սխալ են այն իմաստով, որ Սադամը անկասկած բռնապետ էր։ Սա միանշանակ է, այն ամենը, ինչ գրել է ամերիկացի վերլուծաբանը նրա արածների մասին, նույնպես ճիշտ է։ Դեռ կարելի է հիշել շատ այլ բաներ, բայց այս զուգահեռներ կտանեին նավթային երկրների արաբական շեյխերի հետ, միայն այն տարբերությամբ, որ Իլհամ Ալիևը ուզում է իշխել արաբ շեյխերի նման, բայց միևնույն ժամանակ, որ իրեն եվրոպացի ժողովրդավար համարեն։ Սա է ամբողջ տարբերությունը, այսինքն Իլհամ Ալիևը ի տարբերություն իր հոր այս առումով քաղաքական գործիչ չէ, քանի որ քաղաքական գործիչը հաշվարկում է իր քայլերը, նա ինչ որ կերպ հասկանում է գոնե լավն ու վատը։ Իսկ Իլհամ Ալիևի գործողությունները երբեմն ունիսկ դժվար է բացատրել դրամաբանության տեսանկյունից, դրա մեջ իրացիոնալիզմի մեծ չափաբաժին կա։ Ես հաճախ շփվել եմ նույն ամերիկացի դիվանագետների, դեսպանների, քաղաքական գործիչների հետ, նրանք միշտ հարցնում էին ինձ, թե ինչու նա այս կամ այն դեպքում այսպես է վարվում, չէ՞ որ դա անդրամաբանական է ու նույնիսկ վնասում է հենց իրեն, իսկ սեփական շահերին։ Ես միշտ պատասխանում էի, որ դա լինում է այն պատճառով, որ դուք մոտենում եք նրան արևմտյան դրամաբանության տեսանկյունից, մինչդեռ նա արևելյան սուլթան է, թագավոր, ով ասում է, ես այսպես եմ ուզում, ուրեմն այսպես էլ պետք է լինի։ Այսքանը կրկնում եմ, նա տիպիկ արևելյան սուլթան է, նա սուլթանի հոգեբանությունը։ Ես всегда отвечал, что потому что вы подходите с точки зрения западной логики, а он восточный султан. Царь, который вот сказал, я так хочу, значит, так и должно быть. Вот и все. Потому что параллели, я повторяю еще, он типичный восточный, у него психология султана. А вот министерство Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը եւս դատապարտեց հայ զինվորների, մանեկենների, նրանց անձնական իրերի սաղավարտների ցուցադրություն, ինչպես մասնավորապես ասված է հայտարարության մեջ։ Այս ամենը հակասում է հետ հակամարտային իրավիճակի, տարածաշրջանային խաղաղության եւ զինաթաթարի մասին Ադրբեջանի հայտարարություններին։ Ինչ է կարծում, մի կողմից Ալիևը խոսում է խաղաղության մասին եւ դրա մասին, որ ուզում է համաձայնագիր ստորագրել Հայաստանը հետ, բայց մի կողմից սպառնում է գրավել Հայաստանը, այդ թվում Երևանը։ Վերջերս նա պարզապես խոսեց դրա մասին, այ մենք կվերցնենք Երևանը։ Նա նման մի բան ասաց միջազգային գիտաժողովի ժամանակ։ Заявил во время международной конференции. Это не совсем так, вы немножко есть нюансы внутри азербайджанской аудитории. Надо понимать, что Ильхам Алиев часто Դանկան էլ այնպես չէ, ներբություններ կան կապված ներքին ադրբեջանական լեզարանի հետ։ Պետք է հասկանալ, որ Իլհամ Ալիևը հաճախ խոսում է ներքին լսարանի հետ։ Իդեպ Ալիևը չէր, որ առաջինը խոսեց դրա մասին, ասենք խոսեց Երևանի որպես ադրբեջանական քաղաքի մասին։ Սա շատ ծիրված թեզ է Հայաստանում ծնված ադրբեջանցիների շրջանում։ Անզամբ ես մեկ անգամ չէ, որ դա լսել եմ Իլգար Մամեդովից, նա ծնվել է Հայաստանում։ Երբ մենք հավաքվում էինք ու քննարկում Ղարաբաղյան խնդիրը, նա ասում էր, որ պետք է մտածել ոչ միայն Ղարաբաղի վերադարձի, այլև Երևանի մասին։ Մենք նույնիսկ ծիծաղում էինք, ասելով, որ պետք է Երևանը հանգիստ թողնել։ Այսինքն սա տարածված կարգախոս է։ Երբ Իլհամ Ալիևն ասում էր, դա նա հույս ուներ շահել ցակումով Հայաստանից ադրբեջանցիների բարեհաճությունը, որոնք որոշ ժամանակ նեղացած էին իրենից, քանի որ նա ձերբակալեց նրանց առաջնորդ Ալի Իսանովին եւ ի դեպ նաեւ Իլգար Մամեդովին։ Այսինքն դա ներքին քաղաքական լսարանի համար է։ Հասկանալի է, որ դա համապատասխան արձագանք առաջացրեց հայերի շրջանում, բայց այն նախատեսված էր սեփական ադրբեջանական լսարանի համար, քանի որ նույն Իլհամ Ալիևը, երբ նրան դիտողությունն են արել, ասելով թե
թե իրոք նա ուզում է վերադարձնել այն, ասաց, որ մենք հասկանում ենք իրողությունները, մենք վերադառնալու ենք Հայաստան, բայց որպես զբոսաշրջիկներ։ Ահա նման արտահայտություն է եղել։ Ես նորից եմ ուզում ասել, որ Իլհամ Ալիևի շատ գործողություններ դրամաբանության տեսանկյունից դժվար է բացատրել։ Նա իրեն սուլթանի պես է պահում։ Մի բան է ասում, եթե խոսում ես հայերի հետ հակամարտությունը խաղաղ ճանապարհով լուծելու ցանկության մասին, ինչու ես նման բաներ անում։ Չէ՞ որ դու հասկանում ես, որ դա բացասական արձագանք առաջացնի, ուրեմն պետք չէ անել դա։ Բայց նա անում է, գիտակցաբար է անում, դրանից հաճույք է ստանում։ Նա առաջին հերթին աշխատում է ադրբեջանական տեսարանի համար, քանի որ ադրբեջանում այս քայլերը հիացմունք են առաջացնում, հատկապես հասարակ մարդկանց շրջանում, դա հասկանալի է։ Նա հենց նրանց համար է նախատեսում դա, թե մի փոքր էլ, այսպես ասած, հայերին նյարդայնացնելու համար։ Նա հասկանում է, որ իրականում Ղարաբաղյան հակամարտությունը մոտ ժամանակներում չի լուծվի։ Կարծում եմ, նա դա հասկանում է, նա ի վերջո այդքան էլ հիմար չէ, դե քանի որ հակամարտությունը չի լուծվելու, իսկ նա հասավ իր նպատակին, նոր շրջան եւ Շուշան արդեն կան։ Скажем так, позлить армян. Понимает, что на самом деле в ближайшее время Карабахский конфликт не будет решен. Я думаю, он это понимает, он не настолько все-таки глуп. Ну вот, раз конфликт не будет решен, своего он добился, 7 районов и Шуша уже есть. Ну вот, вот как раз у меня вопрос вот по этому поводу. Как известно, ես հենց այդ կապակցությամբ հարցուն եմ, որպես հայտնի կոնֆլիկտաբան, դուք երկար տարիներ ուսումնասիրել եք Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը։ Ինչպես եք գնահատում ընդհանուր առմամբ հայ-ադրբեջանական հակամարտության եւ մասնավորապես Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հնարավորությունները, ինչ որ խաղաղության պայմանագիր կլինի, ինչ եք կարծում։ Այժմ կա որևէ տեղեկություն հայկական եւ ադրբեջանական կողմերի բանակցությունների մասին, միգուցե Թուրքիաները արդեն միացել, ինչ եք մտածում այս մասին։ Подключился. Что вы думаете по этому поводу? Сведения, конечно, есть. И, собственно говоря, переговоры даже сейчас ведутся даже более интенсивнее, чем это было до войны. Даже Например, для меня իհարկե տեղեկություններ կան եւ ըստ էության այժմ բանակցությունները ընդանում են նույնիսկ ավելի ինտենսիվ կերպով, քան մինչ պատերազմը։ Նույնիսկ օրինակ ինձ համար նորություններ, որ թեկուզ ոչ բացեի բաց, ոչ հրապարակային, բայց Ադրբեջանի եւ Ղարաբաղի ղեկավարների միջև շփումներ կան։ Նույնիսկ այս տարվա հունվարին եւ փետրվարին երկու հանդիպում է եղել։ Այսինքն նման մակարդակի շփումներ կան։ Այսօր ամենակարևոր բանակցություններն ընդանում են Երևանի ձևաչափով, դա Մոսկվա-Բաքու-Երևան ձևաչափն է։ Այսինքն Պուտին Փաշինյան Ալիև։ Սա երկրորդ մակարդակն է, ամենակարևոր մակարդակը։ Երրորդ մակարդակը, որն այսօր իհարկե դոփում է տեղում, դա Միսկի խմբի մակարդակն է, բայց այն նաև կվերսկսի իր աշխատանքը որոշ ժամանակ անց։ Այլ բան է ձեր հարցը, թե դա ինչ կտա։ Սա ամենակարևոր հարցն է, ինչի կհանգեցնի դա, արդյոք կստորագրվի հաշտության պայմանագիր։ Այնպես որ կասեմ, հենց որպես կոնֆլիկտաբան, առաջին հերթին ես իրադարձություններին եմ մոտենում դական կոնֆլիկտաբանական դիրքից։ Դեռ 1994 թվականին, երբ կնքվեցին նավթային պայմանագրերը, այսպես կոչված դարի պայմանագրերը, ես այն ժամանակ հայտարարություն արեցի եւ իմ հարցազրույցներում ասացի, որ մինչեւ 1994 թվականը հայերն ու ադրբեջանցիները հակամարտության առաջատար դերակատարներ էին, հակամարտությունը նրանց միջև էր։ Արտաքին խաղացողներից Ռուսաստանն էր, որը սակայն զբաղված էր իր խնդիրներով, շատ անհետևողական էր, այն օգնում էր ինչպես հայերին, այնպես էլ ադրբեջանցիներին, ընդ որում տարբեր նախարարություններ իրենց այլ կերպ էին պահում։ Արտաքին գործերի նախարար Կոզիրևը ասում էր մի բան, պաշտպանության նախարար Կրաչևը մեկ այլ բան։ Այսինքն հիմնական առաջատար դերակատարները հայերն ու ադրբեջանցիներն էին։ 1994-ից հետո տարածաշրջանում հայտնվեցին այլ խաղացողներ։ Դա արևմտյան խաղացողներն են, այսինքն Միացյալ Նահանգները, Եվրոպացիները, իսկ Ռուսաստանը փոխեց իր քաղաքականությունը։ Եվ այդ ժամանակներից ի վեր հայերն ու ադրբեջանցիները առաջատար դերակատարներից վերածվեցին հետևորդների, այլ կերպ ասած խաղաքարերի։ Այո, նրանք կարող են ինչ-որ բաներ ասել եւ այլն, բայց այսօր բացի հայերի եւ ադրբեջանցիների միջև հակամարտությունից կա նաեւ աշխարհաքաղաքական արճակատում։ Ինչ է իրենից ներկայացնում Միսկի խումբը, դա աստեյության երեք երկրներ են, որոնք տարածաշրջանում ունեն իրենց շահերը։ Այդ ժամանակ ես ասել եմ, որ հակամարտությունը կտևի առնվազն 2-ից 50 տարի, գուցե ավելին։ Այն ժամանակ ինչ չէին հավատում, կարծում էին, որ այն արագ կավարտվի։
Բայց ես ասացի ոչ, այսօր մոտենալով այս դիրքերից, այն ժամանակ, ի դեպ 1994 թվականին, ես 1988-ից 1994 թվականների պատերազմը անվանեցի առաջին Ղարաբաղյան պատերազմ, այսինքն նկատի ունենալով, որ կլինի նաև երկրորդ, հետո գուցե երրորդ, ապա չորրորդ պատերազմ, անցյալ տարի երկրորդն էր, մի գուցե հետո կլինի երրորդ, չորրորդը, հակամարտության գիտության տեսանկյունից մենք մեր ճանապարհի 1/3 անգամ չենք անցել, նույնիսկ եսին չենք ասել, պարզացած դա նույնիսկ կարելի է տեսնել հայերի և ադրբեջանցիների կահվածքի մեջ։ Երկու կողմերն էլ դեռ չեն հոգնել հակամարտությունից։ Ինձ համար կարևոր էր, երբ ես ուսումնասիրում էի, ասենք, սոցիոլոգական հարցումների արդյունքները, նյութերը, հասարակության կարծիքը, տեսնել, թե արդյոք պատերազմից հոգնածություն կա։ Դեռ չի եկել այն ժամանակը, որ այդ հոգնածությունը լինի, երբ որոշ հերոսներ հանկարծ կորցնեն իրենց փայլը և վերածվեն հակահերոսների և հակառակը, նրանք, ովքեր այսօր թշնամի հակահերոսներ են համարվում, դառնան հերոսներ, ինչպես լինում է նման դեպքում։ Այսպիսով ինչ կարող ենք ակնկալել այսօր, այսինքն այսօր ես չեմ ակնկալում նույնիսկ որևէ խաղաղ կարգավորում մոտակա տասնամյակում, ես մտածում եմ միայն մեկ բանի մասին, որ չլինեն երրորդ և չորրորդ պատերազմները, ամենայն հավանականությամբ մոտակա 5 տարիներին հաստատ չպետք է լինի, դե կարող են փոքր միջադեպեր լինել, բայց դժվար թե անցյալ տարվա նման մեծ պատերազմ լինի, ամենայն հավանականությամբ Մինսկի խումբը հետս հետ միանալու է գործին, չնայած որոշ ժամանակ դեռ ամեն ինչ մնալու է Մոսկվայի ձեռքում, բայց մենք դեռ շատ-շատ հեռու ենք համապարփակ խաղաղ պայմանագրի կնքումից, ամենայն դեպս ես հորը տեսորեն եմ վերաբերվում այս ամենին, կարծում եմ, որ Ալիևն էլ է դա հասկանում, և մանեկեններով այս թանգարանը պարզապես վկայություն է այն բանի, որ նա նույնպես հավատում է, որ դա շուտ չի լինի, այո, դրա մասին կխոսվի, նաևս կասի, որ մենք ուզում ենք պայմանագիր կնքել և այլն, բայց իրականում կարծում եմ նույնիսկ ինքն է հասկանում, որ դա տեղի չի ունենա մոտ ապագայում։ Как раз и свидетельство того, что он тоже считает, что не скоро. Да, будут говорить, он тоже будет говорить, что мы хотим заключить договор и так далее, но реально, я думаю, даже он понимает, что это в ближайшее время не будет. Спасибо вам большое, господин. Շատ շնորհակալ եմ, պարոն Յունուսով, դա շատ հետաքրքիր էր, մաղթում եմ ձեզ հաջողություն։ Ինտերեսը было бы, если бы я что-то хорошее говорил бы. Լավ կլիներ, որ ավելի լավատեսական խոսեի, բայց առայժմ ցավոք այն ամենի մեջ, ինչ կապված է Ղարաբաղյան հակամարտության հետ և առհասարակ հայ-ադրբեջանական հարաբերությունների հետ, ես դրական բան չեմ տեսնում ցավոք, և սա անձամբ ինձ համար շատ հուսահատեցնող է։ Ես շատ շնորհակալ եմ այս հարցազրույցի համար, ցտեսություն, առողջություն և հաջողություն ձեզ։ Ուդաչի, զդարովյա։ Շնորհակալություն։